3 տարի առաջ էր, երբ զորամասից մեկում հանդիպեցին Կարենին։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում մասնաֆիզիկա ուսանասերժանտը 21 տարեկան էր, երբ վերադարձավ հայրենիք ու ներկայացավ տարածքային զորավարքային ստորաբաժանում։ Անգամ չեն տատանվել, որ գամ չգամ։ Տիրախի խոցման համար անդրաժեշտ հաշվարկները ակնթարթային արագությամբ իրականացնող հրետանավորն ասում էր. Ամենայն պատասխանատվությամբ է մասնակցում պարապմունքներին, գիտակցում է դրանց դերն ու նշանակությունը հայրենիքի պաշտպանության գործում։ Ամեն օր դասերին մասնակցելիս հասկանում եմ ինչի համար այս անում ինչ է ու հասկանում եմ, որ այդտեղ ամեն մեկի մի չնչին սխալից կարաս խնդիրը չկատարես, նպատակի չհասնես ու այդ մի կրակից կարա կախված լինի ամբողջ պատերազմի հետագա ընթացքը։ Առաջը դրված խնդիրները լավագույնս իրականացնելու շնորհիվ Արենը ամիսների ընթացքում դարձավ զորամասի լավագույն հրետանավորներից մեկը։ Եվ ինչպես էլ կանխատեսել էր, անհրաժեշտ հաշվարկները արագու ճշգրիտ կատարելու իր հմտությունը փայլուն դրսևորվեց պատերազմի դաշտում։ Ի դեպ, պատերազմի սկզբից ի վեր առաջնագծում կռվող զավակին միացավ նաև հայրը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներից հայրենիք վերադարձած ֆիզիկոս գործարարը ձեռքն առավ զենքն ու շտապեց Արցախ։ Ես, եղբայրս և եղբորս որդին կամավորագրվեցինք պատերազմ գնալու։ Եվ ամսի 28-ին մեկնեցինք Արցախ։ Ջերականի թեժ մարտերին մասնակցած Մհեր Մերաբյանն ասում է, ոչինչ չի կարող մոռացության մատնել այդ օրերը։ Հարենին հասակակից 18-ից 20 տարեկան տղաների հերոսական կռիվն ու հայրենի հողը մինչև վերջ պաշտպանելու պատրաստակամությունը։ Երիտասարդ երեխաներ սարսափելի կամքի դեր, սարսափելի հայրենասեր։ Գիտեք, մարտի դաշտում առաջին մարդուն, որ սպանում ես, դա ինքդ քեզ է սպանում որպես մարդ։ Եվ այդ կամքը ունենալ ոչնչացնելու քո մարդ տեսակը հաշված րոպեների ընթացքում և հետո գիտակցել, թե ինչի համար ես դա արել, ոչ բոլորն ունեն։ Միևնույն պատերազմում, սակայն Արցախի տարբեր հատվածներում հայր ու որդի շաբաթներ ի վեր կռիվ տվեցին, այդպես էլ չհանդիպելով միմյանց։ Հոկտեմբերի 12-ին անօթաչուի հարվածից վիրավորում ստացած Մհեր Մերաբյանը հիվանդանոցում էր, երբ որդուց ստացավ այդքան սպասված հեռախոսազանգը։ Շատ հուզված զանգել էր, որ ձայնս լսեր։ Ես նրանց ստացվեցի, որ ոչ մի խնդիր չկա, կյանքին սպառնող ոչ մի բան չունեմ, միայն քեզ նայի։ Մեկ ամիս Արենու հրետանային դասակի մյուս տղաները առանց հերթափոխի մարտեր են մղել, թշնամու բազմակի գերազանցող ուժերի դեմ։ Ցավոք, Արենի ստորաբաժանման զինտեխնիկան խոցվեց, խոցվեց նաև նրանց օգնության շտապող հրավանտարական մեքենան։ Թողնելով խրամախորշը, Արենն ընկերների հետ շտապել էր նրանց օգնության, փրկել նրանց կյանքը, բայց այդ ընթացքում, ենթարկվելով անօթաչուի հերթական հարվածին, անմահացել։ Պատերազմի ավարտից ամիսներ անց Ամերիկայի Միացյալ Նահանգներում գործող աերոտիեզերական շարժիչների արտադրման ընկերության տնօրեն Մհեր Մերաբյանն ու նրա կինը Սատիկ Նայրյանը ձեռնամուխ եղան կյանքի կոչելու որդու Վաղեմի երազանքը։ Հայկական տիեզերական ծրագրի հիմքը դնել և ունենալ աերոտիեզերական մեքենաշինություն Հայաստանում։ Այդ առումով մենք հիմնադրեցինք նաև Արեմ Միրաբյան հիմնադրամը, որը զբաղվում է ուրեմն պատերազմի մասնակից, վիրավորված, ոչ վիրավորված զոհվածների ընտանիքների անդամների մասնագիտական կրթություն տրամադրելով։ Անչափ հավակնոտ այս ծրագրի իրականացման համար Արեն Մեհրաբյան հիմնադրամը կազմակերպել և անվճար հիմունքներով իրականացնում է աերոտիեզերական մեքենաշինության մասնագետների պատրաստման ծրագիր։ Անցած հոկտեմբերից պատերազմի մասնակից տղաներին ու զոհված ինձարայունների ընտանիքների անդամները ուսանում են երաչափ մոդելավորում, արհեստական բանականության և մեքենայական ուսուցման ծրագրավորում, մեկատրոնիկա, աերոտիեզերական ճարտարագիտություն։ Մենք պիտի ընդունենք մի բան, որ պարտության պատճառներից մեկը այն էր, որ մարդկային ռեսուրսի գնահատում ճիշտ չեն կարել 30 տարվա ընթացքում, և մեր գիտական ներուժը չենք ծառայեցրել բանակին, պաշտպանական խնդիրներին։ Խոսելով ծրագրի մասին, Մհեր Մերաբյանը նկատում է, դասընթացներին ներգրաված պատերազմի մասնակից տղաները իր զավակներն են։ Ուստի այս պատանիները, որոնց մի մասը հաշմվել է մարտի դաշտում, ուսումնառության ավարտին բոլորը նախատիր ապահովելու են աշխատանքով։
Մենք ընտրել ենք այսպիսի մասնակցություններ, որոնք շուկայում եւ հեռանկարային են եւ ուրեմն այն մեր ծրագիրն էլ այս արտեզրական ոլորտում բավականին հավակնոր ծրագիր է, այսինքն այս տղաները նաեւ ունենալու են բարձր աշխատավարձով աշխատանք։ Զավակի կորուստից հետո հայրենիքում մշտական բնակություն հաստատած Արենի ծնողները վստահ են, որ դու կորուստի ցավը մեղմելու, մեր հերոսների աշկերին պարզաճակատ նայելու և ոտքի կանգնելու միակ տարբերակը բանակի արդիականացման նպատակով ռազմարդյունաբերության ոլորտի բարձրակարգ կադրերի պատրաստումն է։ Հետո էլ շեշտում են, այս նվիրական երազանքին հասնելու համար ամեն օրը պայքար է, ամեն մասնագետ իր պայքարն ունի։ Մեզ պատերազմից ոչ մեկ հետ չի բերել։ Մենք մնացել ենք պատերազմի դաշտում, նրանք, ովքեր զոհվեցին, մնացին, մենք էլ, որ իբր թե հետ ենք եկել, դա այնպես չի, մենք մնացել ենք պատերազմի դաշտում, պատերազմը չի ավարտվել մեր համար, այսօր պատերազմը տեղափոխվել է մեզ համար գիտության և կրթության դաշտ, կսովորենք, կկրթվենք, գիտելիքով կմոտենանք այս հարցին, հա, պատերազմը կշարունակենք այդ ոլորտում, կհաղթենք։ Մեզ միայն հաղթանակը կարող է բերի պատերազմի դաշտից խաղաղ կյանք։ Ներսես Իվանյան, Վոլոդյա Տերաստվածատարյան, Զինուժ։